Կարապետյանը, ՀՍՀ ժողովրդական արտիստ։ Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայում ուսանելիս նա աշխատանքի է հրավիրվում Ալեքսանդր Սպենզերյանի անվան օպերայի և բալետի թատրոն։ Երեք տասնամյակ շարունակ ստեղծել է ազգային, ռուսական և արևմտաեվրոպական օպերային խաղացանկի վառ անմոռանալի կերպարների մի ամբողջ շարք։ Բացառիկ գեղեցիկ ձայնի, վոկալ բեմական տվյալների շնորհիվ կարճ ժամանակում դառնում է թատրոնի առաջատար բարիտոններից մեկը։